Հուլիսի 16-ին ոստիկանության քրեական հետախուզության գլխավոր վարչության ծառայողները իրացնելով օպերատիվ տվյալները Երևան քաղաքի Գրիգոր Լուսավորչի փողոցից բերման ենթարկեցին Ռուսաստանի Դաշնության քաղաքացի 1976 թվականին ծնված Ալեքսեյ Պավլյուշովին, որը 2008 թվականի դեկտեմբերի 24-ից Ռուսաստանի Դաշնության ներքին գործերի նախարարության Մոսկվա քաղաքի վարչության կողմից հետախուզվում էր Ռուսաստանի Դաշնության քրեական օրենսգրքի 158-րդ հոդվածի առաջին մասի գողություն մեղադրանքով։ Ալեքսեյ Պավլյուշովը ստորագրության բաց է թողնվել։ Հետախուզվողի հայտնաբերման մասին հայտնվել է հետախուզումը նախաձեռնողին։ Մեր նախորդ թողարկումներից մեկում արդեն ներկայացրել էինք ոստիկանության Արաբկիրի բաժին բերման ենթարկված Արմեն Կարագյոզյանի վերաբերյալ տեսանյութը։ Հիշեցման կարգով նշենք, որ Կարագյոզյանը բաժին էր բերման ենթարկվել կնոջը ծեծի ենթարկելու և մարմնական վնասվածքներ պատճառելու համար, սակայն ձեռնարկված օպերատիվ քննչական միջոցառումների արդյունքում նաև այլ բան էր պարզվել։ Ըստ նախաքննության նախնական վարկածի, Կարագյոզյանը մարտի 28-ից մինչև հունիսի 26-ը Արաբկիրի վարչական տարածքում կողոպտել էր 8-ից ավելի կանանց և աղջիկների։ Ոստիկանության աշխատակիցները հիմնավոր կասկածներ ունեն, որ Արմեն Կարագյոզյանի գործողություններից տուժել են այլ քաղաքացիներ ևս, ովքեր կարող են դիմել ոստիկանության Արաբկիրի կամ մոտակա բաժին։ Ոստիկանության Մաշտոցի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է 1948 թվականին ծնված Գառնիկ Եղիշի Ենգիբարյանը, որը 2011 թվականին տնից դուրս է եկել և չի վերադարձել։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն Գառնիկ Ենգիբարյանի գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել Ոստիկանության Մաշտոցի բաժին կամ զանգահարել 391109 կամ 340202 հեռախոսահամարներով։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, հուլիսի 16-ից 17-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 16, յուրացման կամ վատման 8 և խարդախության 4 դեպքերն էլ բացահայտվել են, բացահայտվել է նաև գողության 5 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 2, մարմնական վնասվածք հասցնելու և ավազակային հարձակման 1-ական դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 7 պատահար, 8 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ուշադրություն, մայիսի 15-ին ժամը 9:45-ին Նալբանդյան 25-14 հասցեում տեղակայված Նորմետ բժշկական կենտրոնի աշխատասենյակներից մեկից գաղտնի հափշտակել էին աշխատակիցներից մեկի դրամապանակը, որի մեջ եղել էր 150 000 դրամ և 350 ԱՄՆ դոլար։ Կատարվածի կապակցությամբ ոստիկանության կենտրոնականի քնչական բաժնում հարուցվել է քրեական գործ։ Նախաքննության ընթացքում փորձաքննության են ենթարկվել բժշկական կենտրոնում տեղադրված տեսաձայնագրող սարքավորումների տեսաձայնագրությունները, ինչի արդյունքում ստացվել են հանցագործությունը կատարած անձի լուսանկարները։ Ոստիկանները միջոցներ են ձեռնարկում կասկածյալի անձը պարզելու և հայտնաբերելու ուղղությամբ։ Ճանաչողներին խնդրում ենք դիմել ոստիկանության կենտրոնականի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկատու անձի գաղտնիությունը երաշխավորվում է։